Նույնիսկ հիմարը կարող է իմաստուն երևալ։ Երբ լռում է։ Ողջախոհը կանխազգում է վտանգը և թաքնվում։ Իսկ անփորձներն առաջ են գնում և պատժվում։ Համբերատար լինելն ավելի լավ է, քան քաջ լինելը, ինքն իրեն տիրապետելն ավելի լավ է, քան քաղաքի տիրակալ լինելը։ Ծույլի հոգին ձգտում է, բայց ապարդյուն։ Նենգությունը չարագործների սրտում է, իսկ ուրախությունը՝ խաղաղարարների։ Երբեմն պատահում է, ծիծաղի ժամանակ էլ է սիրտը ցավում։ Երբեմն էլ ուրախությունն է վերջանում վշտով։ Ով ուրախանում է ուրիշի անհաջողության համար, անպատիժ չի մնա։ Ով թաքցնում է ատելությունը, նա խաբեբա է, իսկ նա, ով չարախոսում է, հիմար։ Ով ուզում է ընկերներ ունենալ, պետք է ինքն ընկերասեր լինի։ Լինում է, ընկերն ավելի հարազատ է լինում, քան եղբայրը։ Երկար չարդարացվող հույսը հուզում է սիրտը։ Իսկ իրականացած ցանկությունը կյանքի հիմքն է։ Սիրտդ սովորելուն տուր, իսկ ականջներդ՝ խելացի խոսքերին։ Թող քեզ ուրիշը գովի, ոչ թե քո շուրթերը, ուրիշի, ոչ թե քո լեզուն։ Գլխավորն իմասությունն է։ Իմաստություն և խելք հավաքիր։ Բարձր գնահատիր այն, և այն կվեհացնի քեզ։ Բարի անունն ավելի վեր է, քան հարստությունը, և բարի համբավն ավելի լավ է արծաթից ու ոսկուց։ Ով բարու դիմաց չարիքով է պատասխանում, նրա տնից չարը չի հեռանա։ Ընկերություն մի արա ջղային մարդու հետ և մի շփվիր բռնկուն մարդու հետ։ Հիմարին հիմարությամբ մի պատասխանիր, որպեսզի դու էլ նրա նման չդառնաս։ Ջղայնությունը կործանում է նաև խելամիտներին։ Հիմարը ամբողջ ջղայնությունը թափում է, իսկ խելացին պահում է իր մեջ։ Այլ հոդվածների համար այցելեք UN World Get Life կամ բաժանորդագրվեք YouTube-ում UN World Life Armenian։